Մարդկոց ուշադրություն, մեքենաների մոտ, դեղերում։ Ստորաբաժանման հրամանատարի հրամանով զորամասում մեկնարկում է հակատանկային մարդկոցի մարտական պատրաստության գործնական պարապմունքը։ Գործի գցելով մեքենաները, մարդկոցի զինծառայողները զբաղեցնում են բնակիցն ու անցնում պաշտպանության։ Ձենքին պետք է լիովին տիրապետես, թե չէ առանց դրա անհնար է մարտի դաշտում։ Պարապմունքին ներգրաված Սերյոժա Գալասյանը լավ գիտի զենքի դերն ու նշանակությունը։ 44-օրյա պատերազմի մասնակից զինվորն ասում է, զենքին բարձ տիրապետելը մեկ անգամ չէ, որ կենսական դեր է խաղացել թշնամուն դիմագրավելու, զինակցին թեև ու թիկունք լինելու գործում։ Սերժան Դիլանյանը պատրաստ է մարտի։ Ինչքան բան սովորես, այնքան ավելի հեշտ կլինի քո համար մարտի դաշտում։ Այս դասերը ճիշտ է, մի քիչ չարչարում եմ բանում, բայց ընթացքում հաստատ գիտենք Աստված ջան, եթե մի հատ պատերազմական իրավիճակ ստեղծվի, հաստատ կարողանալ ենք մեր խնդիրը կատարենք։ Պարապմունքը անցկացնում, հարկեղած դեպքում էլ հայական հոգատարությամբ բացատրում ու ուղղորդում է պատերազմի մասնակից մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր կապիտան Հրանտ Գալստյանը։ Չեմ մոռանա զինվորների անձնազորությունը։ Զինվորին այդ ժամանակ հարկավոր էր մենակ, որ իրան ճիշտ ուղղորդեն։ Ու պատկերացրեք 18-20 տարեկան զինվորը, նույնիսկ 2 ամիս ծառայած, երևաց, որ իր զորը ինքը հրաշներ գործելու։ Քչերը գիտեն, սակայն պատերազմի առաջին իսկ օրերին լայն տարածում գտած այս կադրերում հենց կապիտան Գալստյանի հակատանկային մարտկոցն է, ու դրա ուժերով հրետանային միջոցների անդադար թիրախավորման պայմաններում թշնամու հերթական գրոհի խափանումը։ Հրանտ Գալստյանի ենթակայությամբ գործած մարտկոցի ուժերով 44-օրյա պատերազմի ընթացքում խոցվել է շուրջ 80 զրահտեխնիկա, այդ թվում 50 տանկ, 20 զրահափոխադրիչ, ավտոշարայություններ և 2 տոս համալիր։ Մարտկոցի ժամկետային զինծառայողներ Յուրա Ալևերդյանն ու Դավիթ Գրիգորյանը արժանացել են Արցախի հերոսի կոչմանը։ Քրտնաճան աշխատել ենք գիշեր թե ցերեք, համարյա զորամասում շատ աշխատում էի, քիչ մնայինք, մշտապես լինեինք առաջնագծում, որ ինժեներական աշխատանքների արդյունքում կահավորվածությունը լիներ բարձր մակարդակի, որ զինվորի կյանքը մենք խնայինք։ Չորս հազար տանկային ճեղքում ա եղել, 4-ն էլ մարդկոցը կասեցրել ա, պարկու պատիվ է տերեխեքին, որ կարողացել են այդ խնդիրը կատարել, իրանց ուղակի նորից եմ կրկնում, պետք է ճիշտ ուղորդել, զինվորին պետք այսօր ճիշտ ուղորդել, սովորեցնել, դաստիարակել, մնացածը ինքը անելու ա։ Զորամասի մեկ այլ հատվածում գործնական պարապմունք են անցկացնում կորնետ հակատանկային միջոցի կիրառման հմտությունները յուրացնող զինվորները։ Ամենալուրջ հակատանկային միջոցներից մեկն է։ Պարապմունքին ներգրաված զինվորներն ասում են, ամենայն պատասխանատվությամբ են մոտենում պարապմունքներին, լավ գիտեն, թե ինչի է ունակ զինատեսակը ճիշտ կիրառման դեպքում։ Օրինակ մեր սպաներից մեկը կորնետով կարողացել է անգամ ուղղաթիռ խփել, հարվածել, խոցել, մեկ հրթիռով 2 տանկ, շատ հերոսներ ենք ունեցել և ուզում եմ ես նույնպես կարողանամ շարունակել։ Պարապմունքը անցկացնում ու հակատանկային միջոցի կիրառման առանձնահատկությունները հասանելի կերպով զինվորներին է փոխանցում մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանակիր կապիտան Սարգիս Գրիգորյանը։ Պատերազմի մասնակից սպան ասում է, երբեք չի մոռանա այն ոգևորությունն ու պատրաստակամությունը, որով իր ենթակաները նետվում էին կատարելու մարտական առաջադրանքները։ Ամենատպավորիչը հենց այդ ամենամեծ խրանքներն էր, որ ցանկացած մեկը այդ բանը չէր մտածում, ինքը իր ապահովության կամ կյանքը պահպանելու մասին միակ մտածելու բանն էր, որ մի հատ եւս առավել տեխնիկա խոցեն, մեկ տեխնիկա ավել խոցելով մեր մյուս ստորաբաժանումների զինծառայողների կյանքը խնայինք։ Հասար Այսօր էլ կապիտաններ Սարգիս Գրիգորյանն ու Հրանտ Գալստյանը շարունակում են պատրաստել հայկական բանակի զինվորներին։ Ուսումնական գործընթացի արդյունավետ անցկացման առումով առանձնակի կարևորելով գործնական վարժանքներն ու կարգապահությունը։ Եթե չկա կարգապահություն, ոչ մի բան չի կարող լինել։ Ոչ արդյունքները բարձր կլինել, ոչ էլ մանավանդ պատերազմական գործողությունների ժամանակ ստորաբաժանումը չես կարողանա հմուտ ձևով ղեկավարես, որ չունենաս անդառնալի գործեր։ Մարտական գործողությունից հետո արդեն առավել շեշտադրումը դնում են գործնական պարապմունքներին։ Զորավարժությունները հնարավորինս մարտական գործողությունն առավել մոտ պայմաններում կատարելուն ոչ մի ռեսուրս, թե տեխնիկայի, թե անձնակազմի չեն քննարկում, որպեսզի առավել պատասխանեն մարտական գործողությունների կատարմանը։ Եթե կա համուր կարգապահություն եւ դու ել ուզում ես հետամուտ ես մինչեւ վերջ խորանում ես յուրաքանչյուր հարցի շուրջ, արդյունքը ուժացնել չի տալիս։ Այդ ամեն ինչը իմ փորձից կասեմ ապացուցվել է մարտի դաշտում։
Թողնել բնակի ծավալ։ Նման մոտեցումն ու առօրյա ուշադրությունը չէին կարողան նկատ մնալ վերադաս ղեկավարության կողմից։ Որպես արդյունք, անցած տարվա ամփոփիչ քննությունների արդյունքում հենց այս զորամասին շնորհվեց իր կարգում լավագույնը ճանաչվելու իրավունքն ու դավակայող փոխանցիկ դրոշը։ Դա կոլեկտիվ աշխատանքի շնորհիվ է, միանշանակ դա քննարկման ենթակա չի եւ անձնակազմի պարապունքների եւ արդյունքների ամփոփումների ժամանակ միանշանակ երևում անձնակազմի կողմից այդ ցանկությունը եւ պատրաստակամությունը, որբիսի կոլեկտիվ կազմով այդ հաջողության մենք հասնենք։ Նոյեմբերի այս Սյունիքի մարտական գործողությունները վսմեկ անգամապացուցեց, որ մեր հակատական ստորաբաժանումը պատրաստ է 100%-ով իր առջև դրված խնդիրը կատարելուն։ Նույն մեր մարտկոցը մարտական գործողությունը Սյունիքի մասնակցել է խոցելով հակառակորդի 6 զրահ տեխնիկա։ Ուժերի գերլարումով ու համակ ուշադրությամբ զինվորները սերտում ու ամրապնդում են ուսանածը։ Հարազատ մարդու կամ էլ մտերիմ ընկերոջը պատերազմի օրերին կործած զինվորին հարկ չկա պարզաբանելու մարտական ծառայության դերն ու զենքին գերազանց տիրապետելու անհրաժեշտությունը։ 2021-ը պատրաստ է մարտի։ Ներսես Սիվանյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։